Ասուլիսն այն մասին է, որ Հայաստանի Հանրապետություն տեղի ունեցել նոր ներխուժումներ եւ Հայաստանի իշխանությունները հակցրել են դա մեր հանրությունից։ Եվ հիմա ես փաստերով, կոնկրետ ապացույցներով կներկայացնեմ, թե որոնք են դրանք եւ ինչ անվտանգային մենք մարտահրավերներ ու խնդիրներ ունենք։ Սրանք ուզում եմ նաեւ ասել, բոլորը օբյեկտիվ ապացույցներ են հաստատված արբանյակային լուսանկարներով։ Հիմա առաջինը մենք ցուցադրենք կներկայացնեմ ես Գեղարքունիքի մարզում, մասնավորապես Վարդենիսում տեղի ունեցածը։ Սա սահմանն է հայ-ադրբեջանական, սա ադրբեջանական դիրքն է, որ դեռ ներխուժել էին մի քանի տարի առաջ, եւ սա արդեն նոր դիրքի տեղակայում է Հայաստանի Հանրապետության տարածքից ներս ու ներխուժում Հայաստանի Հանրապետության սահման եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Եվ հիմա կներկայացնենք նաեւ դրա վտանգները։ Տեսնում եք այս տեսանկյունից, այս դիրքից նույնպես երևում է սա այստեղ այդ նոր դիրքի տեղակայումն է եւ մենք տեսնում ենք արդեն մեր բնակավայրերի համադրությամբ։ Սա է մյուս լուսանկարն է, որը, ինչպես ես նշեցի, արբանյակային լուսանկար է եւ սա նոր դիրքն է, ընդ որում տեսնում ենք ժամանակահատվածը, մինչև հուլիսի 31-ը 2025 թվական այս դիրքը գոյություն չի ունեցել ըստ արբանյակային լուսանկարների։ Եվ արբանյակային լուսանկարներով այս դիրքի տեղակայումը մենք տեսնում ենք տեղի ունեցել ընդամենը մինչև օգոստոսի 19-ի դրությամբ։ Եվ այստեղից տեսնում ենք, որ սա մարտական հերթապահություն կրող ադրբեջանական դիրք է, եւ մանրամասն ուսումնասիրության ենք այստեղ կրակային նաեւ այդ խոշոր տրամաչափի զինատեսակների համար նախատեսված կրակային դիրքեր են, խոսքը մասնավորապես վերաբերում է նաեւ նռնականետեր, ականանետեր, այլ խոշոր տրամաչափի 60 մմ-անոց նաև ականանետերին եւ զինատեսակներին նաև հրաձգային հատուկ կետեր են նախատեսված եւ բնականաբար առանձին նախատեսված նաև կոմունիկացիաներով։ Սա արդեն այս դիրքից Սոտքի հանքավայր ուղիղ նշանառությունն է 4 կիլոմետր, բայց մինչ այդ հիմա ես ցուցադրեմ նաև մնացած հատվածների նկատմամբ նրանց վերահսկողությունը, այստեղից տեսնում ենք, որ ուղիղ թիրախիտակ է հայտնվել Սոտքի հանքավայրը։ Սա արդեն այդ նույն դիրքից դեպի մեր քաղաքացիական բնակավայր, մասնավորապես Կութ գյուղը, Վարդենիս համայնքի, նրանց նորից էլի նշանառությունն է։ Սա նույն դիրքից դեպի մեր արոտավայրերը, այդ որտեղ արոտավայրերն են, նաև վարելահողեր, խոթարքեր, նշանառությունը, որը շատ ավելի մոտ է եւ մեր չափելով 2 կիլոմետր ընդամենը տարածք է հեռացնում։ Այստեղ մենք տեսնում ենք արդեն այս դիրքի նշանակությունը եւ այդ դիրքը մեր ճանապարհի նկատմամբ։ Տեսեք, ընդամենը 200 մետր։ Սա Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող ճանապարհ է եւ օգտագործվում է մեր կողմից։ Հիմա տեսեք, նրանք այս դիրքի տեղակայմամբ լրացուցիչ հաստատել են, սրանք բնականաբար մենք մեր դիրքերը բնականաբար չենք ցուցադրում, բայց սա մեր, քանի որ օգտագործվում է նաեւ մեր զինված ուժերի կողմից, այս դիրքը նպատակ ունի ոչ միայն ճնշել, ոչ միայն թիրախիտակ պահել մեր քաղաքացիական բնակավայրերը, մեր բնակչությանը, այլ նաև ճնշող, նաև վտանգող նշանակություն ունի մեր զինվորականների համար, որտեղ ակնհայտ է, որ նրանք ուղիղ թիրախի ներքո են պահում նաև մեր զինվորականներին, սա նաև վտանգում է նրանց կյանքը։ Տեսնում ենք արդեն սա
արդեն այս դիրքի հարևանությամբ գործող ադրբեջանական դիրքն է, որ մենք հատուկ ցուցադրել ենք նշանակությունը, նրանց դիրքը, նշանառությունը արոտավայրերի նկատմամբ եւ ակնհայտ արդեն նրանց վտանգները, ընդ որում այդտեղ այնքան են նրանք դիրքերով ամրապնդել, որ անգամ ունեն արևային պանելներ տեղադրված, դրանք մենք ամբողջը արբանյակային լուսանկարներով տեսնում ենք, տեղադրված ամրացման աշխատանքներ, կոմունիկացիաներ են ուժեղացրել հիմա Եվս Հայաստանի Հանրապետության տարածքում Վարդենիս համայնքում մի դիրք ենք ցուցադրում ադրբեջանական, որտեղ նրանք հատուկ կոմունիկացիոն ճանապարհներ են նաև կառուցել, դրանք կոչվում են ռակադային ճանապարհներ, այսինքն օպերատիվ մարտավարական եւ ռազմավարական նշանակության ճանապարհներ են, որոնցով բարելավում են նաև իրենց կոմունիկացիաները մեր հուլիսի 31-ից, տեսեք, մինչև հուլիսի 31-ը ոչինչ չկա։ Անցյալ տարվա Սրանք հուլիսի 31-ից հետո ունեցած բարելավումներն են եւ ճանապարհային նաեւ կոմունիկացիոն ռազմավարական նշանակության դիրքերի բարելավումն է, որը այս մենք տեսնում ենք նրանց մեր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում է սա, մեր պետական սահմաններից ներս են անում այս ամենը։ Հիմա հետաքրքիր մի նույնպես փաստ, որը կարևոր նշանակություն ունի։ Տեսեք, սա հիմա այստեղ մենք կցուցադրենք, սա Հայաստան-Ադրբեջան այս սահմանն է, այստեղ Հայաստանի սահմանից ընդամենը մետրեր այն կողմ, Ադրբեջանը կառուցել է հատուկ թաքստոցներ, կամ կապանի, սա ներեցեք, սա նորից այս դիրքից, այդ դիրքը, որի հիմա ես ասում եմ, հատուկ թաքստոցներ են կառուցել, դրանցից մեր գյուղերի նկատմամբ վերահսկողության դիրքներ։ Հիմա տեսեք, թե ինչ են նրանք արել։ Նորից էլի մինչև հուլիսի 31-ը սրանք գոյություն չեն ունեցել։ Օգոստոսի մինչև 19-ը արդեն արբանյակային լուսանկարներին նրանք կատարել են շատ խոշոր ամրաշինական աշխատանքներ, այստեղ հատուկ դրանք կոչվում են նաև կապանիրներ, այսինքն թաքստոցներ հատուկ, որոնք կարող են օգտագործվել ռազմական մեքենաների համար, տանկերի համար, եւ այստեղ նրանք անգամ կարող են մենք տեսնում ենք սա նրանց ճանապարհն է, տեսեք, եւ ճանապարհի անմիջական հարևանությամբ այս թաքստոցներն են, ենթադրվում է, որ այս թաքստոցները նաեւ այս հատվածը մեքենաների համար կարող են օգտագործվել, սրանք տանկերի կամ ականանետերի ենթադրենք այլ նպատակներով, ընդ որում ակնհայտ է, որ սրանք այս նախապատրաստությունները, որ արել են, կարող են նաև ակնհայտորեն օգտագործել նաև հարձակողական նպատակներով եւ սրանք մենք նախորդ սլայդից տեսանք, որ սրանք ուղիղ վերահսկողության տակ են պահում մեր գյուղերը։ Նորից էլի մինչև հուլիսի 31-ը սրանք գոյություն չեն ունեցել։ Մենք ոչ միայն հիմա մենք առաջարկում ենք դեպի արդեն ջերմուկի ուղղությամբ ցուցադրել, թե ինչ է տեղի ունենում, որովհետև այս առաջխաղացումները նրանց ամրաշինական աշխատանքները, ինժեներական, ոչ միայն Վարդենիսում եւ Գեղարքունիքի մարզում են, նաեւ Վայոց ձորում, մասնավորապես Ջերմուկի տարածքում։ Եվ նորից ուզում եմ կրկնել, որ սրանք հատուկ նախատեսված, այստեղ մենք ունենք կցուցադրենք ականանետային դասակների համար նախատեսված դիրքեր, մարտական հերթապահություն կրող կոնկրետ դիրքեր, բարելավել են այն հատվածները, որտեղից իրենք կարող են ականանետեր օգտագործել, նռնականետեր, այլ խոշոր տրամաչափի զինատեսակներ։ Սա արդեն ջերմուկն է նորից արբանյակային լուսանկարներով եւ մենք տեսնում ենք, որ էլի նորից մինչեւ օգոստոս սրանք տեղի ունեցած նոր բարելավումներն են եւ վերահսկողության ընդլայնումն է ու ներխուժում Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ։ Հիմա սրանք մի փոքր մանրամասն կցուցադրեմ։ Այն ինչ որ հիմա կլինի, այս 3 հատվածում է, նրանք այստեղ կառուցել են ականանետային դասակների համար նախատեսված դիրքեր եւ տեսեք խոսքը սրանց մասին է, սրանք հենց այնպիսի հասարակ ինժեներական եւ հատուկ դիրքերի ամրացման աշխատանքներ չեն, սրանք արված են հատուկ նպատակով ջերմուկի հարևանությամբ անմիջական մեր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մեջ եւ նորից տեսնում ենք, որ սրանք արդեն մինչեւ օգոստոսի 4-ը Սրանք մենք հստակ արբանյակային լուսանկարներից հստակ երևում են, որ մինչև օգոստոսի 4-ը սրանք արդեն հատուկ կառուցվել են։ Ընդ որում շատ արագ ակնհայտ է երևում հապշտապ այսպես սկզբունքով։ Սրանք նույնպես Հայաստանի տարածքի մեջ
մինչև էլի դարձյալ օգոստոսի 4-ը ամրաշինական աշխատանքներ են, որոնք էլի նախատեսված են թե կրակային դիրքերի նմանապես խոշոր տրամաչափի եւ սրանք նաեւ հատուկ մարտական հերթապահություն կրող դիրքեր են, նույնը վերաբերում է սրանք նույնպես Հայաստանի Հանրապետության տարածքն է, ակնհայտ խոշորացված։ Հիմա եւս երկու դիրք ջերմուկի հարևանությամբ, որոնք մի փոքր մետրեր ընդամենը սահմանից այն կողմ են, բայց միևնույն է, սա այս դիրքերը ունեն ռազմավարական մեծ համար անվտանգության լրջագույն սպառնալիքներ ու ռիսկեր, որովհետև սրանք, երբ մանրամասն ավելի ուսումնասիրում ենք, ինչպես է նրանք իրենց դիրքերը հանգույցով կապում, որովհետև տրամաբանորեն արդեն ակնհայտ է դառնում, որ դա հենց այնպիսի լուծում չէ եւ կոնկրետ նպատակներ է հետապնդում նախապատրաստվելու համար, օրինակ, ասենք հնարավոր գործողությունների, եթե ինչ որ իրավիճակ թույլ տա եւ այլն։ Եվ այստեղ էլ ընդհանրապես ունենք եւ սա էլ մյուս դիրքն է ընդհանրապես մեր սահմանից մի քանի մետր հեռու, որը նորից էլի այդ նույն նշանակությամբ եւ հստակ կրակային դիրքերի համար նախատեսված հատուկ կացարաններով, ճանապարհներով կահավորված, ամրացված։